Ես ուզում եմ շարունակեմ զրույցս նաև ձեզ հետ, քանի որ մեր հեռուստադիտողները բազմիցս մենք ունենք հնարավորություն մեր հեռուստադիտողների հետ շփվելու եւ նրանք հաճախ զանգահարում են եւ որոշակի խնդրանքներ են մեզ հղում։ Նաև խնդրանք է եղել, որպեսզի մենք դիմենք ձեզ, քանզի շատ-շատերը լսել են, որ կա մի ելույթ, մի կատարում, որը բացառիկ է իր բնույթով եւ շատ եւ շատ խնդրել են, որպեսզի դուք այդ կատարումը կարողանաք մեր հեռուստադիտողների համար անել, որտեղ ոչ բոլորն են, որ ունեն հնարավորություն այն դիտելու։ Դուք հասկացաք, թե ինչի մասին է խոսքը։ Այո, ես հասկացա։ Ես ուզում եմ կատարեմ մեր հեռուստադիտողների խնդրանքը, մեր շատ-շատ մեր հայ ազգի ներկայացուցիչների խնդրանքը, որոնք որ ծանոթ են եւ ուզում են եթերից տեսնել ու լսեն, դա գործիքը քանդել, հավաքելն, այսպես ասած, գործիքը հերթով, նվագելով քանդվում է, մաս-մաս եւ մաս-մաս նվագելով հավաքվում է։ Սա է, որը անակնկալ է, մի անգամ դա կատարվի էլի Արմենիայի եթերից, սա երկրորդ անգամը կլինի եւ նվիրում եմ բոլոր մեր հայ ազգին։ Միաժամանակ ես արդյունքից օգտվելով ուզում եմ շնորհավորել մեր հայ ազգի նոր տարին եւ Սուրբ Ծնունդը եւ ցանկանում եմ ազգին առողջություն եւ ցանկանում եմ շատ-շատ հաջողություն, շատ-շատ լավ լինեն։ Ինչ ասեմ, լավն ու բարին, կանաչ ճանապարհ մեր ժողովրդին։ Շնորհակալություն։ Գիտենք այդ բացառիկ համարը։